Երևանի պետական օպերայի պրիմադոննա, Հայաստանի վաստակավոր արտիստ, միջազգային մրցանակների և համաշխարհային մրցույթների դափնեկիր, ըստ իս ձեր ամենաթանկ պարգևը համաժողովրդական ճանաչումն է։ Այդ առումով ես շատ երախտապարտ եմ իմ ժողովրդին, որ մինչ այսօր, ով որ ինձ տեսնում է, եթե չի տեսել վաղուց և իմանում է, որ ասում են Ալանա Չախոյան, մենք ձեզ շատ ենք սիրում։ Դա ամենամեծ պարգևն է, այո, ես պարտ եմ այդ պարագային։ Աշխարհի ամենահայտնի օպերային և համերգային սրահներում հոտնկայս ծափահարել են ձեզ։ Եթե չեմ սխալվում, Միլանի Կարիերա դելա Սերա թերթը ձեզ կոչել է հայկական սոխակ։ Այո, Արշալույս ջան, դա 1978 թվականին էր Միլանում համերգներից մեկից հետո իմ և Կարիերա դելա Սերան հոտված գրեց և հետո սովետական մուզիկան անդրադարձավ այդ հոտվածին նույնպես արդեն վերադառնալուց հետո անշուշտ Լասկալայից և այսինքն այն ժամանակ Հայաստանի սոխակ Գոհար Գասպարյանն էր, գիտեք։ Եվ երբ որ ինչ-որ, այսինքն չնայած ես իր աշակերտն եմ եղել, բայց երբ որ անվանում են դրսում քեզ Հայաստանի սոխակ, կարծես թե այսպես մի փոքր տարբեր է ընդունվում, բայց ես ամեն մեկը իր տեղը ունի աշխարհում և արվեստում, այնպես որ դա միայն պարծանք էր բերում մեր արվեստին և մեր ժողովրդին։ Գիտեմ, որ ձեր ծնողները, չլինելով երաժիշտ, դասվում են այն եզակի ծնողների շարքին, որոնք դեռ օրորոցից փորձել են ներկայացնել ձեզ երաժշտական աշխարհի հիանալի գույները, արդյունքը ամբողջ աշխարհին է արդեն հայտնի, և նաև պաշտոնապես, կարելի ասել, 5 տարեկան հասակում եք մուտք գործել երաժշտության աշխարհ, ընդունվելով Չայկովսկու անվան երաժշտական դպրոց, շնորհալի երեխաների խումբ դաշնամուրային բաժին։ Այդ ժամանակվանից սկսվեց իմ պաշտոնական արվեստ մտնելը, բայց մինչ այդ մայրս, որ շատ լավ ձայն ուներ, ժամանակին ընդունվելու էր կոնսերվատորիա ձայնի բաժին, շատ տաղանդավոր էր ընդհանրապես արվեստի մեջ, այդ պատճառով ինքը մեզ բոլոր երեխաներին արվեստ էր ուզում անպայման արվեստի մեջ լինեինք և հետևում էր ամեն ինչին։ Հայրս նմանապես, ես շատ երախտապարտ եմ իմ ծնողներին, ինչպես գիտեք, եղբայրս արդեն ջութակ էր սովորում Չայկովսկու անվան դպրոցում և ինքը ինձանից մեծ է և երբ ես արդեն սկսեցի հասկանալ, ես ջութակի ձայներ էի լսում, այնպիսով, որ պաստորեն ես սկսել եմ իմ կյանք մտնելը երաժշտությունով, բացի այն, որ մամաս միշտ երգում էր, օրորոցային էր երգում մեզ բոլորիս։ Եվ Չայկովսկու անվան դպրոցում սովորելիս այնքան հառաջադեմ էի, որ կոնսերվատորիա երբ որ ընդունվեցի,
Չայկովսկու դպրոցում ես սովորելու տարիներին մենք երգչախումբ ունեինք եւ երգչախումբը ղեկավարում էր Էմմա Ծատուրյանը։ Մի օր մամային կանչեց եւ ասաց. Արմանուշ, անպայման ուշադրություն դարձրեք, որ Էլադան դաստամյակը վերջացնելուց հետո գնա կոնսերվատորիա ձայն մշակելու, որովհետև շատ լավ ձայն ունի։ Այսինքն Էմմա Ծատուրյանն էր առաջինը եւ հպարտեր ինքը միշտ ասում էր. Ես քեզ միշտ ասել եմ, որ դու գեղեցիկ ձայն ունես։ Դպրոցում դաշնամուրային բաժին սովորելիս Իրինա Աթայանն էր իմ դասատուն եւ իմ սերը դեպի դաշնամուրը, երաժշտությունը ավելացավ իրեն դեպի դասատուն սերը ունենալով, որը շատ կարևոր է։ Ես կարծում եմ, որ երեխան սիրի իր դասատուին, եթե սիրեց, ուրեմն ամեն ինչի կհասնի։ Էլադա ջան, դուք առաջին կինն եք եղել Հայաստանից, որ ընտրվել եք մեկնելու համաշխարհային ճանաչում ունեցող Միլանի Լասկալա օպերա վերապատրաստման, ինչպես նաև առաջին կին դափնեկիրն եք եղել, մասնակցել եք համամյութենական եւ համաշխարհային մրցույթների եւ եղել եք առաջին կին դափնեկիրը Հայաստանից, որի համար կրկին թույլ տվեք շնորհավորել ձեզ։ Ինչպես է կատարվել ընտրությունը։ Գիտեմ, որ լավագույն հնգյակի մեջ հայտնվելը դա բավականին բարդ process էր։ Այն ժամանակ այդ ամենը շատ դժվար էր։ Հիմա այդ ճանապարհները բաց են, ամեն ինչ ազատ է, ամեն ոք կարող է տոմս առնել, թռնել եւ գնալ։ Այն ժամանակ Սովետական Միությունում 15 հանրապետություններից պետք է ընտրյալ լինեիր, որ կարողանայիր հասնել ինչ որ բարձունքների։ Եվ այսպես էր, գրեյդերով էր։ Սկզբից պիտի անպայման համամյութենական մրցույթը շահես, հետո պետք է լավագույնը լինես, հետո պետք է համաշխարային մրցույթ շահես, բայց այն ժամանակ ես միայն Գլինկայի մրցույթի դափնեկիր էի եւ Վահանն էր գնացել մինչ այդ Իտալիա վերապատրաստվելու եւ ես երազում էի, մի օր երազում տեսա, ինչպես եմ ես մակլցում Իսպանիա Հռոմի Իսպանիա հրապարակի աստիճաններ կան, ինչպես եմ մակլցում։ Եվ ես երբ արթնացա, ես ասացի մամային, մամա, գիտես, ես դեռ չէի երգում այն ժամանակ։ Ասի, ես ինձ Իտալիայում եմ տեսել սանդուղքներով բարձանալուց։ Ասի, եւ ես վստահ եմ, որ ես այնտեղ պիտի լինեմ։ Շատ հետաքրքիր է, ժամանակին Հայաստանում դա մեր Հայաստանի օդն էր, ջուրն էր, շատ հետաքրքիր երազներ էի տեսնում, այսպես առաջ տեսնելով շատ բաներ։ Հիմա մի քիչ փոխվել է այստեղ տարբեր ընդհանուր էներգետիկան։ Եվ Իտալիա գնալու համար, ինչպես ասացի, պետք է հատուկ մրցույթներ անցնեիր։ Անշուշտ Հայաստանում ես լավագույնն էի երիտասարդների մեջ եւ ոչ մեկը բացի Վահանից չէր գնացել Իտալիա։ Ես փորձեցի դիմել, ասել, որ ես ուզում եմ Իտալիա գնալ, քանի որ արդեն համամյութենական մրցույթի դափնեկիր էի, եւ Մոսկվան ասաց, պատասխանեց, որ պետք է գաք մրցույթի։ Ուրեմն այդ մրցույթի համար բոլոր հանրապետությունները ներկայացնում էին իրենց լավագույն երգիչներին, իսկ այդ անցնելը անշուշտ եւ ժյուրին, 15 հոգի նստած ժյուրին ընտրում էին, թե արդյոք դու կարող ես գնալ։ Այդ ժամանակ ես արդեն թատրոնում էի երգում, ընդունվել էի օպերային թատրոն, եւ առաջին մրցույթը անցա։ Մրցույթը անցնելուց հետո ընտրվեցի առաջի հինգյակի մեջ։ Առաջի տարին առաջի անգամ չգնացի, որովհետև տարբեր պատճառներով ճանապարհս փակել էին։ Այդ մասին հիմա չեմ ուզում խոսել, բայց
ստիպված եղա երկրորդ անգամ անցնել մրցույթ, ինչու եմ նշում սա, որովհետև կային երգիչներ, որոնք առաջի անգամ, այսինքն երգելուց չէին անցնում ընդհանրապես, բայց ես երկու անգամ եմ անցել այդ մրցույթը Մոսկվայում, եւ ապա ուղևորվեցի Իտալիա, որը ինձ շատ բան տվեց, լավագույն դասատուի մոտ եմ այնտեղ վերապատրաստվել, Ջինա Չինյայի, որը ես իմ ընդերուներից մեկի մեջ ասել եմ այդ մասին, որը Մարիա Կանիլիա, Մարիա Կալաս, Ջինա Չինյա այդ երյակն էր, որ նոր, ինչպես իտալացիներն ասում, dramatic intensity, և անգլերեն դրամատիզմ էր մտցրել երգեցողության հիմքում, և այդ դպրոցը ինքը ինձ կարողացավ տալ։ Իտալիայից հետո, վերադառնալուց հետո ես հնարավորություն ունեցա տարբեր դերեր երգել, որոնք և դրամատիկ էին, և կոլորատուր էին, այնպես որ Իտալիան ինձ համար շատ մի մեծ էջ էր իմ կյանքում։ Հետաքրքիր ստիս թե ինձ, թե հեռուստադիտողին իմանալ, թե ինչպես է ընտրվել ձեր հարուստ երգացանկը և որն է եղել ձեր ամենաբարդ դերը։ Երգացանկը այն ժամանակ թատրոնում ռեպերտուար գոյություն ուներ, որ նոր ներկայացումներ էին դնում, և առաջադեմ երգիչները, առաջի դերեր երգողները մտնում էին ներկայացման մեջ, բայց այն ժամանակվա օպերային թատրոնը շատ հարուստ էր երգացանկով, և այնպիսի անուններ ունեինք մեր թատրոնում, որ նույնիսկ ուրիշ թատրոնները չունեին, օրինակ Ոսկե Աքաղաղը, որ մենք դերեցինք, և ի դեպ ես շատ հանգարծակի հայտնաբերեցի, որ այդ ամբողջ ներկայացման դիսկը, որը ես ձայնագրել էի Մոսկվայից եկան Աստանկինեից, և նկարեցին մեր թատրոնի ներկայացումը, որտեղ Սովետական Միությունում Ոսկե Աքաղաղը չէր գնում ոչ միտեղ, նկարեցին, և Միացյալ Նահանգներում լինելուց հետո, երբ հանգարծակի տեսա, որ արջանալով ինձ ցույց են տալիս, ամերիկյան արջանալով ցույց են տալիս Ոսկե Աքաղաղում, ես անմիջապես զանգահարեցի իրենց և ասաց, հարցրեցի, որտեղից ունեն իրենք, ասեցին, որ ինտերնետի վրա վաճառվում է այդ օպերան, այնպես որ ես ինքս իմ դրամով իմ ներկայացումը գնել եմ, և հիմա ունեմ ամբողջ ներկայացումը, որը շատ, շատ գեղեցիկ ներկայացում էր մեր թատրոնում, և նշելով այդ, պարզապես ասեմ, որ Շեմախայի թակուհու դերը դժվար է ոչ միայն այն պատճառով, որ դրամատիկ կոլորատուրի համար է գրված, այլ և երկրորդ ամբողջ երկրորդ պատկերը 45 րոպե անդադար երգում է ինքը և խաղում է։ Սա ոյվեց է մի դեր, եթե դու պատրաստում ես, սկզբից պատրաստելու ժամանակ կարող է դժվարություն, երբ չեմ ունեցել դեր պատրաստելուց, բայց կարևորը, եթե դերը արդեն պատրաստ է և քո մեջը, ամեն ինչ չէ դառնում, եթե դու դա անում ես, բայց պետք է սիրելով անես և սիրես այն, ինչ որ երգում ես։ Thank you.
Ինչպիսին եք տեսնում հայկական օպերայի ապագան։ Ես հույսով եմ, որ մեր օպերային թատրոնը նորից կկանգնի այն բարձրունքին, ինչ որ մենք ունեինք ժամանակին։ Ես գտնում եմ, որ ես Հայաստանի ոսկե դարում եմ ապրել այն ժամանակ, և արվեստը, գրականությունը շատ առաջադեմ էր, և մեր օպերային թատրոնը լավագույն թատրոններից մեկն էր ամբողջ Սովետական Միությունում, երգացանքով, երգիչներով, մենք շատ լավ երգիչներ ունենք։ Նույն այսօր ամբողջ աշխարհով մեկ մեր հայ երիտասարդ երգիչները ամենտեղ երգում են։ Ինչպես կարելի է օպերային թատրոն չունենալ, խումբ չունենալ, չունենալ ներկայացումներ, որ այդ երգիչները գան, մասնակցեն, երգեն։ Ես շատ հույսով եմ, որ հիմա, քանի որ այսօրվա դրությամբ եմ խոսում, հիմակվա ղեկավարությունը կկարողանա այդ ամենը բարձրացել այն բարձրունքին, որ այս ամբողջ իմ երազանքները իրականություն դառնան։ Էլադա, դուք բնույթով լավատես եք, ինչպիսին է ձեր նշանաբանն այսօր։ Ես իսրտե ցանկանում եմ երիտասարդությանը ընդթուք իմ աշակերտներին և բոլոր այն երիտասարդ երգիչներին, որոնք սիրում են և աշխատում են օպերան բարձրացնելու համար, որ հնարավորություն ունենան ունենալ մի թատրոն Հայաստանում, տանը, որ երբ որ իրենք ուզենան գնալ և երգել այնտեղ, գնան և երգեն։ Հայերը իտալացիներից ավելի շատ լավ ձայնորում են։ Եթե վերցնենք քանակի իմաստով, ժողովրդի քանակի, մենք շատ-շատ ավելի ձայներ ունենք, կլասիկ օպերային ձայների մասին է խոսքը, անշուշտ ժողովրդական շատ ունենք, բայց քանակով մենք շատ ավելի շատ ենք, և մեզ հարկավոր է բարձրացնել մեր հայ երգիչների անունները։ Շատ կուզեմ, որ ինչպես որ իմ դեբյուտից հետո Նյու Յորքում Daily News-ը իմ նկարի տակը գրեց Next Colors, շատ կուզեմ, որ մեր երգիչները արժանանան այդպիսի գովասանքների և այդպիսի մեծ ապագա ունենան։ Հազվադեպ ենք հանդիպում կոչումով երաժիշտների, այսինքն մեծատառով երաժիշտների։ Ուրեմն կարող եք պատկերացնել, թե ինչպիսի մեծ երջանկություն է ինձ համար լսել իմ քրոջ մասին հետևյալ խոսքերը. Էլադան մեծ երաժիշտ է։ Իմ քույրը հիանալի դաշնակահար է և գոյատապ երգչուհի։ Ես նրա մասին կարող եմ խոսել միայն հիացմունքով։ Էլադա Չախոյանը մեծատառով երաժիշտ է։ Այդպես են արտահայտվում նրա մասին երաժշտական քննադատները։ Էլադայի հետ միասին հաճախ են ելույթ ունեցել նույն բեմերի վրա։ Ես նվագել եմ, իսկ նա երգել։ Ես սովորաբար խիստ եմ եղել իմ քրոջը գնահատելիս, սակայն ամեն անգամ նրան լսելիս հուզմունքիս ավելանում է հպարտությունը։ Հայ ազգը ծնունդ է տալիս այնպիսի տաղանդների, ինչպիսին իմ քույրն է, Էլադա Չախոյանը։ Ռազմիկ Չախոյան։ Thank you.
Անկասկած աշխարհի լավագույն սուրճի բերքը ստացվում է Հարավային Ամերիկայում։ Այնպես որ պատահական չէ, որ բարձրորակ հայկական սուրճը հանդիսանում է Հյուսիսային Ամերիկայի Jayco Coffee-ին։ Սուրճի բուրմունքը եւ թարմությունը պահպանվում է էֆեկտիվ եւ որակյալ ձևավորված հատուկ տոպրակներում։ Jayco Coffee, թարմբոված համեղ սուրճ, բարձրորակ փաթեթավորում, մատչելի արժեքներ։ Կարելի է գտնել բոլոր հայկական նպատակներում կամ հեռաձայնել 818-621-3003 հեռախոսահամարով։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Hayam and Gallery of Arts Foundations are proud to present mezzo-soprano, winner of Maria Callas Grand Prix and many international competitions, Varduhi Khachatryan, straight from Carnegie Hall in New York. Mesmerizing vocal presentation, breathtaking moments of musical magic at famed Zipper Hall in Los Angeles. Yevgenia Pilyavina, piano. Keeping the legacy alive on September 30th, 2017 at 7:30 p.m. For more information, call 818-395-1969.